Անտարես հրատարակչությունը հայ ընթերցողին է ներկայացնում երկու վեպ։ Հայերեն է թարգմանվել ֆրանսիացի գրող Ժան Ժիոնոյի հանրահայտ «Հուսարը, տանիքի» վրա ստեղծագործությունը։ Արկածային այս իրավեպի հիման վրա բազմաթիվ ֆիլմեր են նկարահանվել, սակայն ինչպես ընդունված է ասել, գիրքը որպես իրական գլուխգործոց գերազանցում է էկրանավորումը։ Վեպը պատմում է 1838-ին Ֆրանսիայի հարավում տեղի ունեցած իրական ողբերգության մասին։ Խոլերայի սարսափելի համաճարակի ժամանակ գլխավոր հերոսը ապրում է զուտ ասպետական կանոններով, նրա արարքները ազնիվ են, մղումները բարի։ Ժիոնոն կարծես ձգտել է ստեղծել այնպիսի կատարյալ հերոս, որպիսին էլ չես հանդիպի ոչ մեկ այլ գրքում, ոչ էլ իրականության մեջ։ Իրանվախ հերոսներով և դյումայի ոգով ավանտյուրայի ժանրը հիշեցնող գիրքը շատերը համեմատում են Մարկեսի «Սերը խոլերայի» ժամանակ վեպի հետ։ Սա Լիլիթ Գասպարյանի առաջին թարգմանական գործն է։ Ահմեդ Համդի Տանպինարը թուրքական գրականության գլխավոր դեմքերից է, Թուրքիայում ամենաճանաչված գրողներից և այն փոքրաթիվ արձակագիրներից, ում հաջողվել է արտացոլել արևմուտքի և արևելքի, հնի և նորի միջև գտնվող թուրք մարդու հոգեվիճակը։ 1949-ին լույս տեսած նրա ամենահայտնի «Խաղաղություն» վեպը Նոբելյան մրցանակակիր Օրհան Փամուկը համարում է Ստամբուլի մասին երբևէ գրված մեծագույն գիրքը։ Օդում երկրորդ համաշխարհային պատերազմի վերահաս վտանգ, մշակութաբանական առումով ձգտում դեպի արմատներ ու պատմական անցյալ, քնարական այս հուզիչ վեպը թարգմանել է Արփի Աթաբեկյանը։ Երկու վեպն էլ լույս են տեսել Անտարեսի «Օտարգիր» մատենաշարի շրջանակներում։ «Օտարգիրը» կոչված է լրացնելու հայ տպագրական դաշտում թարգմանական բացերը։ Մի կարևոր առաքելությունն ունի այս շարքը, վերաթարգմանել են բոլոր ուղենշային գործերը համաշխարհային գրականության, որոնք ժամանակին կատարվել են միջնորդ լեզվից, կամ թարգմանել են բնագրից, հրատարակվել են ոչ լեգալ Հայաստանում, որտեղ դրանք նույնպես խնդիրներ են դաշտը մաքրելուն միտված, որը պետք է անել։ Այս առումով «Օտարգիր» մատենաշարը յուրօրինակ սինթեզ է։ Տամպինարի ստեղծագործության և Ժիոնոյի հայտնի վեպի առաջին հայերեն թարգմանությունները հնարավոր է ձեռք բերել հայ գիրք գրախանութների ցանցում և Երևանյան մյուս գրախանութներում։ Գևորգյան հոգևոր ճեմարանի տեսուչ Գևորգ եպիսկոպոս Սարոյանի ջանքերով հրապարակվել է Երվանդ Տեր-Մինասյանի «Անտիպ» աշխատություններից մեկը։ Գևորգ Սրբազանն արդեն երկար տարիներ զբաղվում է հայտնի պատմաբանի և լեզվաբանի ժառանգությամբ։ Ճեմարանի 140-րդ հոբելյանին նվիրված հայոց եկեղեցին գործը հայտնաբերվել է գրեթե պատահաբար գիտնականի աշխատանքային պայուսակում։ Խորհրդային ժամանակներում գրված աշխատությունը չի նշվում անգամ հեղինակի կազմած տպագիր և անտիպ գործերի ցանկում։ Սրբազանի խոսքով Երվանդ Տեր-Մինասյանի այս աշխատությամբ կարելի է ամբողջական պատկերացում կազմել մեր եկեղեցու աստվածաբանության, վարչական կառուցվածքի, մշակութաստեղծ առաքելության մասին։ Պետք է ասել, որ այս գործը արդիական է մի շարք առումներով, նախ ինքը և կարող է հոգևոր կրթական հաստատություններում ուսումնաժանդակ ձեռնարկի դեր կատարել, և կարող է աշխարհիկ մարդկանց համար, ովքեր ուզում են ծանոթություն կազմել հայ եկեղեցու մասին, նախապատրաստական մի դասընթաց ապահովել։ Երվանդ Տեր-Մինասյանի առայսօր արդիական աշխատությունը կարելի է ձեռք բերել Մարիաթորի երկու գրատներում, որոնք գտնվում են Էջմիածնում Մարիաթորի տարածքում և Երևանում Ամիրյան 11 հասցեում։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, մշակութային ազդագիր։